Այսքան մի քանի բաղադրամաբուր է։ Քինախնդրությունն է ուղղակի, որովհետև զուտ այդ բառի համար մարդուն զրկել հանձնաժողովի նախագահի պաշտոնից, երբ որ ձեր թիմում բազմաթիվ պաշտոնյաներ սկսած գլխավոր գերագույն հրամանատարից, ինչ ասես ասելը, չեք գտնում, որ այդ ժեղ բառի համար մարդուն պաշտոնից զրկելը զուտ քաղաքական դիսապատճառներում։ Հիմա նայեք, դուք ինձ մոտավորապես 3 հարց տվեցիք։ Առաջին երկուսը վերաբերում է, որ ինչի, կամ դուք էլ նաև տվեցիք հարգելիների, որ ինչի գործընթաց չեք սկսում, երբ որ սենց բանա լինում, հիմա երրորդ հարցը տալիս եք, ինչի եք սկսես, ա քինախնդրություն չի, իմ մոտ այսպես հակասությունն է, հիմա չէ, հիմա եթե սկսենք, չէ, գործընկեր իմ քալի պատգամավորը, ես դրա համար ասեցի, իմ գործընկեր պատգամավորը, եթե վարդ, դուք չեք սկսի ցանկացած դեպքում, եթե ձեր ուժից է, եթե իմ գործընկեր պատգամավորը նման բանա թույլ տվել, թող հանդիմադիր ֆրակցիաները ստեղծեն, օրենքի ուժով կստեղծվի։ Մեր ստեղծելու համար դրա համար եմ ասում, նախագիծը դրել էի, որ ինքը միշտ գործեր էլի 6 ամիս, այսինքն որպեսզի ամեն անգամ այս խոսակցությունը չներ, հա, ձեր թիմակիցնա չեք ուզում ստեղծեք, հա, այս մարդու հետ ոնց որ պաշտոն եք ուզում տակ, չեք ուզում ստեղծել, դրա համար էլի մշտապես կլիներ, այդ թվում ներառել էի քաղաքացիների զանգվածային լրատվության միջոցների լրագրողների կողմից դիմումի հիմա վրա այս հանձնաժողովը քննել։ Հիմա ցավում եմ, եղավ պատերազմը, կարծում եմ, եթե չգիտեմ, արտահերտի ընտրությունները կամ բան չլինի, գնանք այդ ճանապարհով, թող ինքը մշտապես ստեղծի, օրինակ ես եղել եմ եվրոպական շատ երկրներում, այս մասով գնացել եմ ուսումնասիրություն, տեղեր կա, որ ինքը նաև մշտական գործող հանձնաժողով է, որտեղ իրանք կարծում են տարբեր երկրներ, որ պատգամավորի էթիկայի վարքագիծը շատ առաջնային բան է, եւ այս հարցում պետք է նաև մշտական հանձնաժողով լինի, կան սանկցիայի տարբեր տեսակներ, այդ իմ ասած օրինակի համար աշխատավարձից են պահում, խոսքի իրավունքից են 6 ժամով կամ 2 օրով զրկում, տարբեր գործիքակազմեր կա, այդ ամեն ինչը ես ներառել եմ այդ նախագծում, չգիտեմ, պարոն Հովակյան, նախագծը գաղափար չունեմ, ինչի դուրս եկա, բայց կա։ Չէ, ինչի ասի, կներեք, որովհետև տեսեք, 3 հարց տվեցիք, 2-ը ասում եք, ինչի նախկինում չեք սկսել, հիմա սկսում եմ, ասում եք, քինախնդրություն է ու հակասություն է, չեմ հասկանում, սկսենք թե չսկսենք։ Թույլ է տվել օրինակի համար, օրինակ, եթե կարծում եմ, որ վատ եմ պատասխանել, ոչ թե համարժեք եմ պատասխանել խորիգանության, այդ ես վատ եմ ինձ դրսևորել, որևէ կաշկանդվածություն չկա, կարող են իրենք նախաձեռնել, իրենք իմ մասով սկսել այս գործընթացը։ Հիմա եթե չեն սկսում, էլի կարող եք հարցնել, բայց ինչի ձեր ֆրակցիայի կամ դուք արեցիք, չսկսվեց, չգիտեմ։ Չէ, խնդիրն այն է, որ դեք զորավերը նախկինում էլ այս սուր արտահայտություններ ձևակերպումների արել, բայց հենց այս պահին, երբ իրենց ուժը նաև վարչապետի հրաժարականը պահանջող ուժերից մեկն է, հենց հիմա սկսվեց գործընթացը, եւ իրենք տեսնում են հստակ ուղղորդված մոտեցում։ Ախ, բերեք հասկանանք, էլի սա պատգամավորական մանդատից, պատգամավոր ազգային ժողովի ինչ տեղի ունենում, համերաքաղաքական, ապա քաղաքական ինչ կա այստեղ, ես չեմ։ Քաղաքական հետապնդումը, քաղաքական գործընթաց է սկսվում, որը կարող է ինչ-որ վատ ավելի իրավական վիճակի մեջ ադնում տվյալ սուբյեկտին, եւ ինքը կարա դա այդպես որակի, բայց ինչ վերաբերում է քաղաքական, բնականաբար ամեն ինչ ազգային ժողովի որոշումը էլ ինչ է, եթե ոչ քաղաքական ինչ-որ գործընթաց էլ, այդ առումով այո, կա քաղաքական գործընթացը, արժեկանակարգի համապատասխան գնում ես։ Չգիտեմ, պիսակ գործընթաց։ Պարոն Գաբրելյան, այս իրավիճակում ձեզ համար որպես պատգամավոր հոգեբանորեն բարդ չէ աշխատել այս պայմաններում, երբ օրինակ հենց այսօր դրսում եղավ միջադեպ, ձեզ կրտուք նաև ձեր մասնակցությամբ, այսինքն ինչն է ձեզ դիպում մնալ, շարունակել աշխատանքը մանդատը վարչ չդնել, ձեր ուժից էլ գիտեք, որ մի քանի անձինք մանդատը վայր դրեցին կամ խմբակցությունից դուրս եկան։ Հոգեբանորեն շատ ծանր, հա, շատ, ոչ թե կամ ոչ միայն նրա համար, որ կան քաղաքացիներ, որոնց հետ վերի միջադեպ եւ այլն եմ ընդեղում, այլ հասկանալի պատճառներով ես հայ մարդ եմ, բնականաբար իմ սիրտն է ցավում, չեմ կարող ասել ամենաշատն է ցավում կամ չգիտեմ ինչ անում, բայց բնականաբար ես հայ մարդ եմ, իմ սիրտն է ցավում, այնինչ տեղի ունեցա, դա ցավալի բան է, կա ինչ-որ մեկը, որին հարցնեք, ասի չէ, ոչ մի հոգեբանական խնդիր չունեմ, նորմալ գալիս եմ աշխատանքի, որևէ խնդիր չկա։ Մանդատի մասով արդեն պատասխանեցի, որ պահին, որ ես հասկանամ, որ օրինակ Սիսակ Գաբրելյան քաղաքացի կարգավիճակով կարող է ավելի օգուտ տամ մարդկանց, որևէ խնդիր չեմ տեսնում, եւ վերեցի օրինակ, որ օրինակ այսօր նույն արտահերտ նիստում իմ խնդրանքով ես նախագիծը ներառվել, հեղինակն եմ, եւ կարծում եմ այս ինչ որ մի քայլ է մարդկանց ինչ որ կյանքը թեթևացնելու եւ լավացնելու համար, ամեն դեպքում խնդիր չեմ տեսնում, եթե կա այդպիսի պահանջ, խոսել եք ձեր ընտրողների հետ, օրինակ շփվում եք քննության հետ, ինչ է սպասում ձեր ուժից, ինչ են ապահովում։ Ես երբեւե չեմ էլ խուսափել, հիմա մի քիչ ցուրտ է, այդքան շատ չեմ դուրս գալիս երեխայի հետ, բայց միշտ էլ դուրս եմ եկել, միշտ էլ շփվել եմ, ունեմ նաեւ ցավոք այս ընթացքում ինձ հարազատներ, ովքեր անհետ կորած են համարվում, ունեմ նաև զոհեր, բնականաբար այդ ամեն ինչը իմ վրա է, անձնապես իմ ընտանիքի վրա է ազդել,
Որևէ կերպ չեմ խուսափել, դե տարբեր է, գիտեք ինչ կա։ Դրա համար էլ ասում ենք, այսինքն կա մի մարդկանց մի խումբ, որը ասում է, որ օրինակ պետք է հեռանաք։ Կա մի խումբ, որ ասում է պետք է չհեռանաք։ Կա մի խումբ էլ, որ ասում է, դե դուք պետք է հեռանաք, բայց քանի իրանք կան, հենց մի հեռացեք։ Հիմա այս ամեն ինչի լավագույն լուծումը իմ կարծիքով ընտրություններն են։ Թե չէ, sense մենք կարանք տարիներով վիճել, օրինակ պարոն Մանուկյանը, Վազգեն Մանուկյանը ասի, որ չէ ինքն է վարչապետ, իշխանական թևը բնականաբար ասի, չէ, մենք ենք վարչապետ։ Այդ դրա համար լավագույն լուծումը ընտրություններն են, լավ, ի վերջո թող ընտրություններ լինի, հասկանանք, իշխանությունը ունի թե կտրված է իրականությունից, ընդդիմությունը ունի ռեսուրս, թե ինքն է կտրված իրականությունից։ Դրա լավագույն լուծումը ընտրություններն են, որ տեսնենք լավ ով ում ընտրեց։ Պարոն Մանուկյանը կհաղթի, սիրով եկեք, ստանձնեք իշխանության ղեկը։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը էլի կհաղթի, էլի չէ, առաջին անգամ կհաղթի, եթե հաղթի։ Թող դա իշխանության, այս է ամբողջ ասած, այսինքն խնդիր չեմ տեսնում, էլի այնպես չի, որ սենց պատաններով կարճա սպանում են։ Այդ ընտրություն հենց մենք ենք առաջարկում, ասում ենք, կարծում եք մենք չունենք, շատ բարի եկեք, հենց հիմա հրաժարականի գործընթաց նախաձեռնենք, քննարկենք երկու արտահայտ ընտրությունները լինում։ Ասում են Նիկոլ Փաշինյանը չպետք է կազմակերպի երաբերյալ երկու ժամանակ բավականի վարչական ռեսուրս է դիրաբեր, Տեքիչկա, միշտ եղել է այդ վարչական ռեսուրսը, վարչական ռեսուրսի մասով միշտ խոսակցություններ եղել է, նախկինում էլ, հիմա էլ կա, բնականաբար այդ միշտ կա, միշտ էլ կլինի։ Վարչական ռեսուրս, բայց եթե տեստում ես մարդկանց քանակ կա, լավ, ի վերջո այդ մարդիկ ինչ-որ թաքնված դեմքերով չեն գալիս, եթե այս Հայաստանն էլ փոքր է, եթե օրինակի համար այդ ամբողջ մարդիկ վարչական ռեսուրս, դա ենթադրել է, որ նկատի ունենք ինչ-որ չգիտեմ, մարզպետարանի աշխատող, քաղաքապետարանի աշխատող եւ այլն եւ այլն։ Այդ մարդկանց դեմքերը եթերում ամեն ինչ երևում է, կա այդպիսի բան, թե չէ։ Ես չեմ կարող բացառել, որ օրինակ, չգիտեմ, քաղաքապետանի կամ մարզպետանի աշխատակից ներկա չի եղել, բայց էլի էս ամեն ինչի արդյունքը ընտրություններն է, եկեք հասկանանք, կա վստահություն գործող իշխանության նկատմամբ, թե չկա։ Չգիտեմ ինչի են այս մյուս կուսակցությունները, 17 կուսակցությունները, 17-ն 16-ն հրաժարվում, իրենք էլ իրենց պատճառները ունեն, բայց իմ կարծիքով սա անընդհատ էս հավի ու ձվի վեճիկն, իրենք ասեն, չէ, մենք ենք, մենք ասենք, չէ, մենք ենք։ Այդ դրա լուծումը ընտրությունն է, եկեք հասկանանք, պարոն Մանուկյան, եկեք հասկանանք 17 կուսակցություններ, նստենք, քննարկենք, ուզում եք արտահերտ ընտրություններ, թե չեք ուզում։ Որտեղ լավ, միևնույն է, եթե իրանց ուզած թեկնածուն գալիս եւ դառնում է օրինակ ժամանակավոր, ինչպես իրենք են ասում, վարչապետ, հիմա չի լինում, մի տարի հետո է լինում այդ արտահերտ ընտրությունները, չէ՞, ինչ տարբերություն, եկա լինում է, չէ՞, այդ արտահերտ ընտրությունները։ Այս ամբողջ խնդիրը, շնորհակալ եմ։ Պարոն Գաբրիելյան, մի վերջին հարց, Վազգեն Մանուկյանը քիչ առաջ հայտարարել է, ամեն քվյատուկի մոտ կռիվ է լինելու, արյուն է թափվելու, մինչև ընտրությունը Փաշինյանը պետք է հեռանակ, չէ՞, արձագանքել։ Գիտեք ինչ կա, ես ինչպես արձագանքեմ, որտեղից Պարոն Մանուկյանն այդպեսի տեղեկություն, որ ամեն քվյատուկի մոտ կռիվ է լինելու։ Ինչի պետք է կռիվ լինի։ Հանդարտ են ընտրություններն անցնելու։ Դե չեմ կարող ասել հանդարտ են լինելու։ Ամեն դեպքում կուզեի 2018 թվականի նման ընտրություններ անցկացվեն, գուցե դուք լրագրողները չուզեք, որտեղ ասած լուսաբանելու շատ բան չի լինում, բայց որ ամեն քվյատուփի մոտ կռիվ լինի, չեմ կարող ասել ինչ նկատի ունի, ինչի է այդպես կարծում։ Վարչապետն էլ է ասում, չէ՞, զինված խմբեր կան այս պահին։ Դե դա նկատի ունի։ Չեմ կարում այս պահին հասկանամ ինչ նկատի ունի ամեն քվյատուփի մոտ, ինչի պետքա կռիվ լինի, դա չեմ կարող հասկանալ, այսինքն փորձելու ենք կեղծել հանձնաժողովի անդամները կռիվ են անելու, թե պարզապես քաղաքացին գնալու կռիվ անել, այդ միտքը, հա, դրա համար չեմ հասկանում ինչ նկատի ունի, չեմ կարծում ամեն քվյատուփի մոտ կռիվ լինի, ինչպես բոլոր ընտրություններում լինելու է միջադեպ բնականաբար։